Գիշերային հրթիռակոծությունից հետո Լվովում որոնողափրկարարական աշխատանքները շարունակվում են։ Այս պահին հայտնի է 4 զոհի 9 վիրավորի մասին, փլատակների մաքրմանը զուգահեռ զոհերի թիվը կարող է աճել։ Ուկրաինայի ներքին գործերի նախարարությունը հայտնում է, որ ռուսական բանակն է գիշերը հրթիռակոծել քաղաքը։ Լվովի քաղաքապետ Անդրեյ Սադովին հայտարարել է, որ հրթիռներից մեկն ընկել է բազմաբնակարան շենքի վրա, վնասվել է ավելի քան 50 բնակարան, 50 ավտոմեքենա։ Քաղաքապետի խոսքով Լվովի վրա գիշերային այս հարձակումն ամենամասշտաբայինն է եղել պատերազմի սկզբից ի վեր։ Ռուսական ուժերը օդում հաջողություններ են գրանցում, որովհետև Ուկրաինայի օդը լիարժեք պաշտպանված չէ։ Ուկրաինական զինանոցում չկան հակաօդային պաշտպանության բավականաչափ բարձրորակ համակարգեր։ Այս մասին Զելենսկին բազմիցս է հայտարարել։ CNN-ին տված հարցազրույցում խոստովանել է, եթե Արևմուտքը արագացներ զենքի մատակարարումները, ուկրաինական հակահարցակումն ավելի վաղ կսկսվեր, ավելի մեծ թափով։ Զելենսկին նորից խնդրել է Արևմուտքին F-16 կործանիչներ ուղարկել։ Խոսքը երկնքում ռուսների նկատմամբ ուկրաինական գերազանցության մասին չէ, այն մասին է, որ գոնե հավասար լինենք։ F-16-երն օգնում են առաջ գնալ, իսկ դա հիմա շատ դժվար է։ Ռուսական կողմն էլ հայտնել է Դոնեցկում ուկրաինական հարվածների հետևանքով 8 վիրավորի մասին։ 10-ը գրում է, որ ուկրաինական բանակը վերջին 24 ժամում 110 միավոր զենքերից կրակ է բացել Դոնեցկի բնակավայրերի ուղղությամբ։ Լիլիթ Գասպարյան, Արմենապրեսյան, Հայլուր։